Կորոնավիրուսի հետ կապված իրավիճակի մասին խոսենք, պարոն Թորոսյան, խնդրեմ իրավիճակի ձեր գնահատականը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նախ տեղեկացնեմ, որ 3 օրվա ամբողջ օրվա ընթացքում արձանագրվել են նոր 263 դեպք, ընդհանուր կատարված 1993 հետազոտություններից, այսինքն գնահատելով և համեմատելով նախորդ 2-3 շաբաթների իրավիճակը կարող ենք հանգել, որ ունենք իրավիճակի կայունացում և դրան նախորդող անկման միտումը կարծես թե դադարել է առնվազն իմ նշած 2-3 շաբաթվա համար, սակայն բուժողության կազմակերպման մասով իրավիճակը կրկին մնում է թեթև և ավելի քան կառավարելի, այսինքն այդ մասով որևէ խնդիր չունենք, և հաշվի առնելով այն տնտեսական ակտիվությունը և ընդհանրապես ազգաբնակության շարժունակությունը, այդ թվում Հայաստան վերադարձող քաղաքացիների թիվը, ես կարծում եմ, որ շատ դժվար է լինելու մեր օրական այսքան արձանագրվող դեպքերից ավելի ցածր դեպքեր ունենալը, եթե իմ ասած իրավիճակը պահպանվի, և կարծես թե մեր որոշումը այնպիսին է, որ այդ իրավիճակը պահպանվելու է, հետևաբար պետք է սպասենք և ակնկալենք, որ կտրուկ անկումներ, եթե նույնիսկ անկումը լինի, մենք դժվար թե կարողանանք արձանագրել, սակայն առնվազն այս վիճակում և նման կառավարելիության վիճակում պահպանելու համար գոնե դրված կանոնները և դեռ առկա սահմանապակումները պետք է պահպանենք։ Շնորհակալություն, իրականում գիտեք, կայունություն ասածը հարաբերական է, որովհետև այդ կայունությունը ցանկացած պահի կարող է փոխվել և դառնալ անկայունություն, որովհետև ինձ թվում է մենք ընդհանուր առմամբ և հանրությունը ավելորդ ոգևորությամբ ենք արձագանքում թվերի նախընթաց հանգմանը, իհարկե մեր թվերը ավելի քան կրկնակի միջին օրական թվերը հուլիսի հետ համատած նվազել են, բայց եթե մենք ճիշտ չարձագանքենք իրավիճակին, մենք արագ կվերադառնանք էլի հուլիսյան իրավիճակին, հուլիսի 6-ի կորոնավիրուսի հետ կապված, և այստեղ ես ուզում եմ կրկին արձանագրել հետևյալը։ Այո, մենք և մեր քաղաքականությունը եղել է դա, որ մենք ասել ենք, որ որևէ քաղաքացի առանց բուժ օգնության պետք է չմնա, և մենք դա փառք Աստծո կարողացել ենք ապահովել, և կապահովենք առնվազն այն ծավալների պարագայում, ինչ մենք ունեինք հուլիսի սկզբին, բայց մենք գիտենք, որ պարտադիր կարգով 100 նոր դեպքերից 2-3 մահվան պարտադիր դեպք ենք ունենալու, պարտադիր, այսինքն սա Հայաստանյան խնդիր չի, ամբողջ աշխարհում է այդպես, և հետևաբար մեր ընկալումը շարունակ մնում է նույնը, ոչ մի քաղաքացի առանց բուժօգնության չի մնա, բայց հարցը այն է, որ մեր քաղաքացիները պետք է ճանք գործադրեն, որպեսզի չվարակվեն կորոնավիրուսով, հակառակ դեպքում իհարկե նաև վարչական լծակները պետք է օգտագործվեն, նաև ոստիկանությունը պետք է շատ ակտիվ ջանքեր գործադրի, որպեսզի դիմակի կրման կանոնների չպահպանման դեպքերը պատշաճ արձանագրվեն և վարչական արձանագրում ստանան, բայց կրկին և կրկին իմ արձանագրումը մնում է նույնը, որ անհատական պատասխանատվությունը կորոնավիրուսի դեմ պայքարի ամենա արդյունավետ միջոցն է, և իմ տպավորությունն այն է, որ մենք անհատական պատասխանատվության մակարդակում մեր զգոնությունը պահանջվածից և իրատեսականից մի փոքր ավելի ենք թուլացրել, ենպես որ իմ կոչն է մեր հայրենակիցներին առավելագույնս պահպանել հակահամաճարակային կանոնները, և հատկապես է տեղ առանցքային նշանակություն ունի դիմակի կրման պայմանների պահպանումը, ընդ որում մի իրավիճակում, երբ որ դիմակի կրման պայմանները բավականին մեղմացվել են, հաշվի առնելով նաև իրավիճակը, հաշվի առնելով նաև քաղաքացիների ցանկությունները, բայց թուլացվել են, որպեսզի մնացած հատվածով դիմակի կրման պայմանները և որակը ավելի բարձրանա։
Այնպես որ ես մեր հարցը իրավիճակը շարունակում եմ համարել խնդրահարույց։